Կառավարություն համայնք համագործակցության արդյունքում Աշոցքի 19 բնակավայրում 2022-ին ընթացքի մեջ է 6 ծրագիր 355 միլիոն 358 հազար դրամ ընդհանուր արժողությամբ։ Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը մարզային պատասխանատուների հետ աշխատանքային այցով եղել է Աշոցքի Արփենի բնակավայրում։ Համայնքի ղեկավար Կարեն Մանուկյանի ուղեկցությամբ մարզպետը ծանոթացել է Աշոցք համայնքի Աշոց, Սիզավետ, Ցողամարգ, Կոկովիտ, Արփենի, Մուսայելյան և Սալուտ բնակավայրերի համայնքային կենտրոնների նորոգման և վերակառուցման աշխատանքներ, սուբվենցիոն ծրագրի շրջանակներում իրականացվող Արփենիի համայնքային կենտրոնի կտուրի փոփոխման աշխատանքներին, որոնք հիմնականում ավարտված են։ Ավարտը այս տարվա վերջ կունենանք։ Արդեն ավարտված է ինքը, պարզապես։ Ավարտական ակտ ունենք, ուրեմն ավարտված չի։ Չէ, այո։ Ասեմ, մի քանի ծրագիր դիտե։ Ուհ։ 8 բնակավայրի համար նախատեսված է 4 բնակավայրի տանիքներ և 5 բնակավայրի ներքին հարդարման աշխատանքներ իրականացնելու ամբողջ ծրագրային գումարը։ Ինքը նախատեսված է 62 միլիոն 560 հազար դրամի չափով։ Նշված գումարի համաֆինանսավորումը պետության կողմից 50% է, որովհետև գյուղը բարձր լեռնային գոտում է։ Կտուրի փոփոխումը կտա հնարավորություն նաև հետո շենքի ներսում վերանորոգում իրականացնել, կամ համայնքային միջոցներով, կամ կրկին պետություն համայնք համագործակցությամբ։ Այստեղ փայտայի կպացում է գնացել, նախկինում 70 սանտիմետր հատերով է եղել, դարձվել է 35 սանտիմետր, նոր փայտով ամբողջությամբ փոխարինվել է և հրապաշտպանությունը իրականացվել ու դիտեր ամբողջությամբ փոխվել։ Իսկ շենքի ընդհանուր վիճակը ինչպիսին է։ Տանիքան բավարարվել է, դրա համար վերանորոգում չի նախաձեռնվել է դերժանը։ Բնականաբար տանիքի խնդրից հետո համայնքը հնարավորություն ունի իր միջոցներով վերանորոգում իրականացնելու։ Չէ, դա հասկանենք էլի, եթե չէ հաջորդող տարիներին նաև սուբվենցիոնով վերանորոգմանը դիմենք։ Այստեղ նաև սենյակ կա, որպես համայնքային կենտրոն բավարար է վիճակը, վերանորոգված է երիտասարդների զբաղվածության համար։ Այժմ Արփենիում լուծված է նաև խմելու ջրի հարցը, ոլորտային պատասխանատուները մարզպետին ներկայացրին նաև այս ծրագրի շրջանակներում կատարված աշխատանքները։ Մեկ աղբյուրակապ վերանորոգվել է, մեկը նորը կառուցվել է և 150 կիլոմետր երկարությամբ խողովակաշար է նոր անցկացվում, միացնելով գործող կետը։ Մենք վախենում ենք կրասարից, բայց կրասարում է փաստացի, այս պահին ջուր կա և գալիս օրվա կարգավորի ճանապարհ ջուր է հասնում։ Այսինքն սա մեկ բնակավայրին է, ընդհանուր ծրագիրը 4 բնակավայրի համար է նախատեսված, ընդհանուր եթե կիլոմետրաժով արդյունքային չափով շիշ ասենք 2.8 կիլոմետր է, ընդ որում ընդհանուր գումարը նախատեսված է 90 միլիոն 600 հազար դրամի չափով, և պետության համամասնությունը այստեղ մեծ է, 70% է։ Շիրակի մարզպետը Արփենիի բնակիչների հետ հանդիպման ընթացքում նշեց առաջնայինը բնակչի գոհունակությունն է, որին միտված է պետություն համայնք համագործակցությունը։ Ինձ համար կարևոր է ձեր կարծիքը, որովհետև ցանկացած աշխատանք, որն իրականացվում է, եւ համայնքապետի կողմից եւ կառավարության աջակցությամբ, կարևորը ձեր գոհունակությունն էլնի։ Եթե ինչ-որ ծրագրից դուք դժգոհեք կամ թերեա, լավ է բարձրաձայնեք, մենք վերահսկենք։ Մարզպետի հետ հանդիպմանը Արփենիի բնակիչները նշեցին, խմելու ջուր արդեն կա, դեռ չլուծված է մնում ոռոգման ջրի հարցը։ Աշոցքի համայնքապետ Կարեն Մանուկյանն էլ ասաց, հաջորդ տարի են նախատեսում սուբվենցիոն ծրագրով այս խնդիրը լուծել։ Ոռոգման համակարգը շատ կարևոր է, նախկինում մենք ունեցել ենք, որը չի պաշտպանվել, գրեթե ամբողջովին չի պաշտպանվել, ապա մոնտաժված է։ Հաջորդ տարի մենք նախատեսել ենք Թավշուտից ինքնահոս տարբերակով սկսենք ոռոգումը, հիմքը դնենք, շատ կարևոր է, ես ընդունում եմ գյուղացիների պահանջը, շատ ծախսատարի մենք փոքր-փոքր սկսելու ենք սուբվենցիոն ծրագրերով հիմքը դնել։ Մարզպետը նշեց, պետության ու համայնքի կողմից տրամադրվող գումարները պետք է ծախսվեն նպատակային, իսկ աշխատանքները պետք է իրականացվեն որակյալ։ Տիգրան Եկուղինյան, Խանհովանիսյան, Հայկ Գաբրիելյան, այսօր։